Աստ վերջի ինձ ծայնակրությամբ, խունգին մասին հարցումներ պիտի հարցնեմ, որ հավատացյալներ ընդհանրապես ինձի կհարցնեն, կամ շատ հաճախ կլսեմ այս խնդիրները, և հարցումին նաև պատասխան ուղղակի պիտի դամ։ Առաջին հարցումը հետևյալն է. Ընդհանրապես դուներում մեջը մարդիկ երբեմն անանգիստ կլան, որովհետև ամեն բան զուրկ երթա, առողջ չեն, իրենց ծավակները հիվանդ են, գարձեք չար ուժ մը գա, ձուր ձևով գնդանա իրենց ընթացքը, կյանքը, և ադոր համար խունկ պետք է ծխել, և ինձի կարծեն, արդյոք ճիշտ է խունկ ծխելը կմաքրե դունը, չարը, աստեցությունը, որ ունի դան մեջը, այդ բոլորը իրենք կցերպազատվին, երբ որ խունկ ծխվի։ Հետո շաբաթը քանի անգամ պետք է խնգարգել, և խնգարգությամբ այդ բոլորը կճկանան, որովհետև շատ հաճախ երբեմն կխնգարգենք, գսեն, և այդ չարին աստեցությունը կամ ձուր խնդիրները չեն լուծվի։ Ինչ է ասոնց պատասխանները։ Անշուշտ քրիստոնեությունը Աստծո հետ հարաբերություն է, և քրիստոնյան այն անձն է, որ Աստծո հետ միշտ հարաբերության մեջ պետք է լինի։ Անշուշտ հիմա հեթանոսը կամ այլ գրոնի հետևորդը ուրիշ ձևով գաղտնի, հեթանոսը զոհ մատուցելով, օրինակ մահմեդականը բարդաթիր օրական պետք է աղոթե, իսկ քրիստոնյան պետք է սիրով աղոթե, ինքնափուխ ձևով աղոթե, և Աստծո հետ հարաբերությունը սեր է խորքին մեջը, և սեր կնշանակի հերու պահել չարեն։ Արդյոք մեր ընթացքը, ինչ որ մենք խարխապումներ ունենք մեր դան մեջ, մեր կյանքը սիրո մեջ է, մենք մեր ադելութերեն ծերպազատվեր ենք, այսինքն շատ կարևոր է, որովհետև եթե չար աստեցություն մգա մեր դան մեջը, ամեն բանի առաջ մեր խոսքերուն նայենք, մեր մտածելակերպին նայենք, մեր խորհրդածություններուն և մեր գործերուն։ Եթե չարություններ կան, այդ չարությունները կարելի չէ, որ Աստված ընդունի խունգը, խնգարգությունը կամ մեր աղոթքը։ Ադոր համար ձուր հոգիին մեջ աղոթքը կամ խնգարգությունը նաև ձուր ձևով իր ավարտը կգտնի, այսինքն մեկ խոսքով չի լուծվի։ Անոր համար առաջին հերթին եկեղեցվո մեջ ինքնակնությամբ, խոստովանությամբ, աբաշխարությամբ, Աստծո նաև խոսքերուն ներթափանցումով, Աստծո իմաստությամբ մենք մեր կյանքերը պետք է կարգավորենք, մենք պետք է ուղիղ ընթաց կունենանք, և անգեհետո է, որ խնգարգենք, աղոթենք, որ Աստված իսկապես թրական նաև աստեցությունը ձեռք բերե մեր դուներում, մեր օջախներում մեջը, որովհետև ձուրը ընդհանրապես մեզի անանգիստ գնե ձուրը, և երբեմն խունգը, խնգարգությունը, երբեմն քահանան նաև կգանչենք մեր դունը օրհնելու համար, կամ կաղոթենք, երբեմն մենք կաղոթենք, բայց այդ բոլորը ընթաց չի գտներ։ Ադոր համար անուշապույրը, որ գա խունգը, բամը մորցեք խունգը, և այդ անուշապույրը փոխադրեցեք ձեր խոսքերու մեջ, ձեր վարմունքի մեջը, ձեր սկացումներու մեջը, ձեր հարաբերություններու մեջը, ձեր բարեկամության մեջը։ Ադոր համար խնգարգենք մենք մեր կյանքը Քրիստոսի հետ, ասիկա շատ ավելի աստուի է, շատ ավելի զորեղ է։